Արի որդիս, քո մեկնելուց առաջ մի քիչ նստենք, քո գնացքին քիչ ժամանակ կա, այսպես է մեր կյանքը, երբեք չդժգոհես քո բախտից, մարդ պիտի դժգոհի իր խելքից, որդիս, մի դատիր, որ չդատվես, բայց վեր լուծ իր ամեն ինչը, միշտ տարբերիր լավը վատից, ապրողը դեռ չի մերել իր ապրած կյանքում, ոչ էլ եղել է մեկը, որը կհաղթի իր մահինը, ճիշտ ապրելն է հարգանք պատիվ, հորդ նման պատվով ապրիր, մեզ կյանքը չի փոխում, մեզ մարդիկն են փոխում, մարդկանց միջից աստված վաղուց է մեռել, փողն է նստել ասուգահին, բայց ամեն ինչը չէ, որ կարող ես փողով առնել, փողով կարող ես մաճակալ գնել, և ոչ հանգիստ, փողով կարող ես մարմին գնել, և ոչ սեր, փողով կարող ես պալատներ գնել, և ոչ ընտանիք, փողը մութ տեղը լույս է տալիս որդիս, լույսը մթացնում, արևներ խավարեցնում, թեև հիմարի կարծիքով փող ամբիտան մի բան է, բայց լավ իմացիր, ով սիրողի համար այս աշխարը հավերժական զնդան է, այսօր մարդիկ ավելի էժան են, քան իրենց հագուստները, սուտ է որդիս, ասա տեսնեմ, միջև այսօր մեռնողները ինչ են տարել մահից հետո այս աշխարից, մի բան էլ կա մահից զաստիկ, երնեք կյանքում մահս շուտ գար, ձերությունս շուտ չհասներ, կյանք է որդիս, ամեն ինչին պատրաստ եղեր, լավ օրերիդ եթե տեր ես, վատ օրերը էլում շուն են, կգան կանցնեն կանք չեն առնի, որդիս, որքան բարի է հոգին, այնքան դժվար է ճակատագիրը, շատ բարիություն հիմարություն է, ընկերներին ընտրում ենք մենք, իսկ հավատարիմներին թողնում ենք ժամանակին, իսկական ընկերը նա է, ով սեղմում է ձեռքդ և զգում է սիրտդ, սիրիր ընկերներից, բայց ոչ ամենքին, դժվար է հասկանալ կեղծ մարդը հոգին, մարդիկ չեն հիշում այն հարյուր լավությունը, որ արել ես, իսկ չարված մեկը մոռանալ չեն կարողանում, երբ դու վեր ես բարձրանում, ընկերները դիմանում են, թե դով ես, երբ դու ընկնում ես, դու ես իմանում, թե ով են ընկերներդ, շրջապատիր քեզ այն մարդկանցով, ովքեր քեզ վեր կբարձրացնեն, կյանքը առանց այդ էլ լի է մարդկանցով, ովքեր քեզ ուզում են ներքև քաշել, այդպես է որդիս, կյանքում ամեն ինչ կարող ես ներել, բայց ոչ ամեն ինչ է մոռացվում, լրություն ամենաբարձր ճիճն է, քանի որ այն պայթեցնում է ոչ թե ականջները, այլ սիրտը, հիանալի է ժպտալային ժամանակ, երբ բոլորը սպասում են քո արցունքներին, մի վախեցիր թշնամիներից, վախեցիր ընկերներից, դավաճանում են ընկերները, ոչ թե թշնամիները, ուժեղ է նա, ով տարապել է, բայց շիչ հարացել է, և հոգու խորքում խնդ հառաչել է, սակայն ժպիտով ցավը ծածկել է, ոչ ոք կատարյալ չէ որդիս, գնահատիր նրան,
ով սիրեց քեզ քո թերություններով։ Որդես, խնդրեմ քեզ, երբ երջանկություն կփնտրես, խնդրում եմ այն ուրիշից չխլես։ Ավելի լավ է մենակ մնա, քան թագես այն դուռը, որտեղ քեզ չեն սպասում։ Ճիշտ խոսքերը նման է բանալի, այն ընտրելով ցանկացած հոգի կարող ես բացել, ցանկացած բերան կարող ես փակել։ Այդպես է կյանքը, որդիս, դժվար է, դժվար։ Տգեղք ինչ կա, կա ավելի գեղեցիկը։ Կնոջը, ինչպես նաև կրակը, չի կարելի առանց ուշադրության թողնել։ Կամ կմարի, կամ էլ ամեն ինչ կայրի։ Ավելի լավ է խոր իմաստ լռես, քան անիմաստ խոսես։ Սիրվալես, փողոցով անցկենաս, շունը հանկարծ քեզ կկծի, ոչինչ, որդիս, շունը իր շնությունը կանի, բայց եթե հանկարծ մարդն է մարդուն կծում, մարդու կծած վերք երբեք չի բուժում, որդիս, ժամանակը չի բուժում, այն սովորեցնում է ապրել ցավի հետ։ Խմիչ-խմիչ չափավոր, մի խմիր ամեն օր, խմելուց եղիր զգուշ, մի եղիր խելքից էդ ապուշ, այս է խոսքերս քեզ քնքուշ։ Նախքան խոսելը լսիր, որդիս, նախքան գրելը մտածիր, նախքան ծախսելը աշխատիր, նախքան աղոթելը ներիր, նախքան ցավ պատճառելը զգա, նախքան ատելը սիրիր, նախքան մեռնելը ապրիր։ Եվ հիմա կվերջացնեմ մեր հայկական ավանդական խոսքերով։ Ուր էլ գնաս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ ապրես, թե ինձ էլ անգամ մտքիցդ հանես, հայրենը չմորանաս, գնա բալես, կանաս ճանապարհ Աստված քեզ հետ։